Դուք այսօր եկել եք Սերժ Սարգսյանին աջակցելու համար եւ միանշանակ ունենք դատական այսօր մանիստից։ Արդարություն։ Ես գտնում եմ, որ Սերժ Սարգսյանը ինքը չի կարող պատասխանություն կրել, որովհետեւ նման արարք չի կարող ինքը իրեն թույլ տա, քանի որ շատ լավ ճանաչում եմ Սերժ Սարգսյանին։ Եվ եթե կա թերություն նման մրցույթում, ապա նրանք, ովքեր որ պատասխանատու են մրցույթ անցկացնելու, նրանք էլ պետք է պատասխանտան։ Հակացին ասում է, որ Սերժ Սարգսյանի հրահանգով է ընկերությունը փոխվել, այսինքն այն մաքսուր ընկերությունը, որը շահել էր մրցույթը, Սերժ Սարգսյանի հրահանգով փոխանցվել է Ֆլեշի Վարսեվի ընկերությանը։ Նայեք, դուք նոր ասացիք ՀԿՑ-ն ասում է, չէ՞։ Ես ձեզ կարող եմ ասեմ, որ ՀԿՑ-ն ասում է, որ Բաբլոյանը հանձնակործություն է թույլ տվել Հրայ Թոմասյանի ընտրության հարցում, որը բացառապես որևէ հիմք չունի։ Դրա համար, եթե ես վստահ չլինեմ, որ արդարություն գոյություն ունի, ես ձեզ մի օր կհրավիրեմ, երբ որ դատը տեսնեմ ճիշտ չի իրականացվում, որտեղ ես սպասում եմ, որ դատարան հասնի գործը, այդ պարագայում 5 հատ օրը ես ձեզ կծանոթացնեմ, դուք կտեսնեք, որ նույնիսկ մի, այսպես ասած, բար չկա կամ մի հնարավորություն չկա, որպեսզի ասել, այ Բաբլոյանը սա սխալ է արել, այս պատճառով կարելի է Բաբլոյանին մեղադրել։ Այսինքն ՀԿՑ-ն ես չեմ ասում ինչի վրա է հիմնվել։ Պարոն Բաբլոյան, դուք եւս շինծու եք համարում գործը եւ քաղաքական ենթատեքստ եք տեսնում այս ամենը։ Տեսեք, ես հասարակություն, պարոն Բաբլոյան, մտեկներ, այստեղ երթևեկելի մասը փակվել է։ Քանի որ ես գործին շատ մոտիկով ճանաչում եմ, կարող ասեմ, գործի որ մասը շինծու, որ մասը ոչ։ Բայց այն մասը, որ Սերժ Սարգսյանը ներգրավել են այդ դերում, մի քիչ հետ կգնա։ Որովհետև ես շատ լավ ճանաչում եմ Սերժ Սարգսյանին, ու ես գիտեմ, որ նա չի կարող մի ժամը տալ եւ տալ ինչ որ մի ցուցում, որ այս ընկերությունը շահի կամ այս ընկերությունը շահի։ Ո՞ն է նպատակը, որ ասում եք քաղաքական ենթատեքստ կա, ինչ ուզում են այսպես մեկուսացել։ Ես չեմ ասում, ես ինձ հարցը տալիս են, ես էլ պատասխանում։ Հա, ձեր կարծիքով, որ քաղաքական ենթատեքստ կա սրանում, ո՞ն է նպատակը, ի՞նչն է պատճառը, որ գուցե ուզում են մեկուսացել Սերժ Սարգսյանին կամ չգիտեմ նման։ Ես չգիտեմ, ես ճիշտն ասած չեմ կարողանում պատկերացնել այդ նպատակները ինչի հիմա վրա է կառուցված, որտեղ ես օրինակ կարողանում եմ միայն գնահատեմ, երբ որ ինձ մեղադրում են։ Ես չեմ կարող հասկանալ, ինչի հիման վրա է կառուցված այդ նպատակը մեղադրելու։ Ասենք, եթե ինչ որ գործ է, այսպես ասած, ձևավորվում, որպեսզի միայն թե ազատվել Հրայր Թոմասյանից, հասկանեք, ասենք կարելի է ամեն մարդու վարկաբեկել, ամեն մարդու մեղադրել, այն պարագայում, երբ որ ընդհանրապես որից է հիմք չկա։ Այսքան դիամար ես հիմա շատ այսպես անհավատ եմ ընթացի վերաբերյալ։ Պարոն Բաբլյան, ձեզ Հայաստանում արդարադատությունը ի՞նչ փուլում է գտնվում, որովհետև ընդդիմադիր ուժերը հիմնականում այն թեզն են առաջտանում, որ Հայաստանում արդարադատություն այս պահին թերևս շատ է կաղում։ Կարող պատահի մի քիչ շատ կներեք, լավ չէ, հնչի, բայց ես կասեմ, այն երբ որ դատարանը որոշում կընդունի իմ հարցով, այն ժամանակ մենք բոլորս կիմանանք ինչ մակարդակում է գտնվում արդարադատությունը, որովհետև ես ուզում եմ իրականում պարս տեքստով ձեզ ասեմ, ես կարող եմ ձեզ հիմա բացատրեմ ամբողջ գործի էությունը ընդամենը 3 րոպեում։ Տեսեք, նախ երկրի վարչապետը իրեն թույլ է տալիս հանրային հեռուստատեսության 3 անգամ հատուկ նշել, որ Արա Բաբլոյանը, լինելով ազգային ժողովի նահագա, թույլ է տվել ապօրինություն Հրայր Թոմասյանի ընտրության հարցում։ Բայց ինքը ինչ որ մի բանի վրա հիմնվել է, չէ՞, որ ասում ասա։ Նշանակում է, ինչ որ մեկը իրան տվել է նման տեղեկություն։ Եվ ինքը հայտարարում է, որ Գագիկ Հարությունյանը ամսի 5-ին դիում է գրում, հետո որոշում են, որ այդ դիումը հարմար չի ամսի 5-ին ձևակերպել, ձևակերպում են ամսի 1-ով, դա իրեն խոսքերն է, պարզ հեռուստատեսությամբ դա հայտարարում է։ Ես ուզում եմ ձեզ տեղյակ պահեմ, որ այն գործով, որով որ ինձ մեղադրում են, այդտեղ նման բան գոյություն չունի, նման բան մեր գործում գոյություն չունի, գոյություն ունի ամսի 1-ով
դիմումը Գայիկ Հարությունյանի եւ գոյություն ունի ամսի երկու կարևոր առանցքային օրեր կան, որոնք կարևոր են ընտրության հարցում։ Մեկը դա ամսի 5-ն է, երբ որ հրապարակվել է իմ կողմից ստորագրված արդեն հայտարարությունը դիմումի վերաբերյալ, ամսի 5-ը, եւ ոչ ոք չի առարկում դրա մասին։ Եվ մյուսը ամսի 12-ը, որը ըստ կանոնակարգի 7 օր հետո, եթե ինքը հետ չի վերցրել Գայիկ Հարությունյանը, ես երկրորդ հայտարարությունն եմ ստորագրում եւ հայտարարությունով հանդես եմ գալի, որ դադարում է իրեն, բայց ոչ թե ես եմ դադարում, այլ իրավունքի ուժով դադարել, որ ինքը չի վերցրել։ Ամսի 5-ը եւ 12-ը հստակ է, որը ցե մեկը չի կարող, երբ որ գալիս են եւ սկսում են քննարկել, իսկ ինչու նոր կանոնակարգով, հին կանոնակարգով, այստեղ նույնպես ես հստակ բացատրում եմ, որ ինչ է պարտականությունը, ազգային ժողովի նախագահի ապահովել ազգային ժողովի բնականոն գործնեությունը։ Երբ որ մենք ապահովում ենք բնականոն գործնեությունը, գործնեությունը լինում է պատգամավորների միջոցով եւ աշխատակազմի։ Չունենալով բնավորություն անուններ տալու, ուզում եմ ասեմ, որ քրգործով պատասխանատու անձը ուղղակի ասում է, ազգային ժողովի նախադան ինձ հրավիրեց և տվեց դիմումը Գայիկ Հարությունյանի։ Ես անձամբ տվեցի իմ տեղակալին, որը պատրաստեց հայտարությունը, ես ստուգեցի եւ տեսա, որ ճիշտ է պատրաստված եւ տվեցի ազգային ժողովի նախագահին ստորագրելու։ Պարոն Բաբլյան, իսկ Միրոպե, խոսում եմ։ Եվ տվեցի ազգային ժողովի պատգամավորին ստորագրելու։ Որն է իրավասությունը ազգային ժողովի նախագահի, որը բժիշկ է, կարող է լինել ուսուցիչ, կարող է լինել պատմաբան, կարող է լինել բանվոր։ Ինչ իրավունք ունի ինքը միջամտի աշխատակազմի պրոֆեսիոնալ աշխատանքին, երբ որ նա հստակ իր գործնար է, կամ որտեղ է ազգային ժողովի նախագահն իրեն ասել, այսպես արա կամ այնպես արա, հասկանում եք։ Այսինքն հաջորդը, չթողնելով պարտականությունը, պատասխանությունը միայն աշխատակազմի աշխատողի վրա, շարունակենք այդ կանոնակարգով գնացած հարցը քննարկվել է ամսի 20-ին, եւ 94 պատգամավոր մասնակցել են քվեարկությանը, ամեն ինչի մասին քննարկել են, բացի նրանից, որ որոշը մեկ ասի, որ նոր կանոնակարգով չպետք է լինի, այլ հենով պետք է լինի։ Ինչի որոշը մեկը չի ասի, ես բոյկոտ եմ անում, որովհետեւ սխալ կանոնակարգ։ 94 հոգի գնացել քվեարկել են, որոնցից մեկ Արա Բաբլյանն է։ Ուրեմն 93-ը ճիշտ է, Արա Բաբլյանը սխալ։ Արա Բաբլյանը հավասար պատգամավոր է, ոչ թե բոլորը։ Եվ որևէ ցե խախտում չկա։ 5 րոպեմ դու բոլորը հասկացա։ Եվ եթե որոշը մեկը կհաստատի, որ այս իմ պատմածից մի մաս շեղվել է ամբողջ գործընթացը, ես պատրաստ եմ պատասխանություն կրեմ առանց նույնիսկ դատարանի։ Ելքը այդ օրերին բարձրացանում է այդ խնդրի մասին։ Ելքը չի բարձրացան է կանոնակարգի մասին։ Եթե ելքը բարձրացան էր, ինքը կարող էր ասել այս կանոնակարգով ես չեմ գնում։ Հատապարտեցին, ասացին, որ Արտակ Զենյալյանն ասում էր, որ Հրայր Թոմասյանը այնպիսի ընդհացակարգերով են տրվում, որ 35 տարի շարունակ կարող է։ Դա լրիվ ուրիշ բան է։ Խոսքը վերաբերում է կանոնակարգի ուժի մեջ լինել չլինելը։ Հասկանում եք, խոսքը չի գնում, թե ինչու է Հրայր Թոմասյանը 65 տարին միջև որոշե կամ թե 6 տարին։ Հասկանեք, այսինքն երբ որ դա լրիվ ուրիշ թեմա է, երբ որ գրվում էր, այսպես ասած, աշխատում էին սահմանադրության վրա, եւ երբ որ դա պատրաստվում էր, բարձավոր որոշը մեկը չգիտեր, թե կարող պատահի մի օր ինչ-որ մեկը կամ Հրայր Թոմասյանը պետք է ընտրվի։ Բայց երբ որ տրված է սահմանական դատարանի նախագահի կողմից հրաժարական եւ ամսի 1-ից արդեն պետք է որոշվի, իսկ սահմանադրությունը ասում է մեկ ամսվա ընթացքում պետք է ընտրվի սահմանական դատարանի նախագահ, ամսի 1-ից մինչև ամսվա վերջ պետք է ընտրվի սահմանական դատարան, եւ որոշը մեկը իրավունք չունի, եւ Բաբլյանը իրավունք չունի խախտի դա։ Պարոն Բաբլյան, Սերժ Սարգսյանին հանդիպել եք այս օրերին մեղադրանքի շուրջ, ինչ խնդրակցություն է տեղի ունեցել։ Ճիշտ ասած, այս մեղադրանքը կարծում եմ այնքան
իր նկատմամբ շինծուա, որ մենք նույնիսկ երբեք չենք խոսել։ Ո՞նց է հիմնավորումը, ի՞նչ հիմնավորման պետք համարում շինծու։ Ես այդպես իրան ճանաչելով ես չեմ հավատում, որ կարող ապատան ինքը ինչ-որ հատուկ ծուցում տա, որ այսպես արեք կամ այնպես արեք։ Իսկ Սերգո Կարապետյանն այդ դեպքում ինչու է պնդել, որ տեղի ունեցել։ Այդ պետք է Սերգո Կարապետյանին հարցնել։ Սպասում եք իրենից, այսինքն որ ինքը կարող էր կեղծ օրինակած ձեզ կամ շինծու ծուցմունք տա։ Գիտեք, չեմ սիրում մարդկանց մասին խոսել, բայց մարդիկ տարբեր են։ Ես կարող եմ խոսեմ միայն իմ ընկերոջս մասին, Սեր Սարգսյանի մասին, որին հավատում եմ ու գիտեմ, որ ինքը շատ շիտակ է։ Տեսեք, պան Բաբլեյան, դուք ասում եք հավատալու չէ նրանից, այն նմանալով, բայց Նիկոլ Փաշինյանն էլ ասում է, որ Սարգսյանների ընտանիքը Հայաստանի կոռումպացված ընտանիքներից մեկն է։ Իման ասեմ, Նիկոլ Փաշինյանը բացահայտ երկու օր առաջ իմ մասին ասեց բաներ, որոնք որ բացառապես իրականությանը չեմ ապացուցում։ Եթե Նիկոլ Փաշինյանը ասի, որ ինքը կարող է ստեղծի այն ժողովրդավարությունն ու այն հանդուրժողականությունը, որ ես եմ կարոզել ու իրականացրել քայլերը, այն ժամանակ ես կհավատամ իրան։ Քանի որ ինքը դեռ չի կարացել դա անի, իսկ ուտեղը ավելորդ բաներ չխոսենք։ Ես գտնում եմ, որ ես իմ կերպարով 1.5 տարում ցույց եմ տվել այն քայլերը, անկախ դրանից, թե ես որ իշխանության մեջ եմ եղել։ Ու գտնում եմ, որ այդ քայլերը օրինակելա եղել իմ երկրի համար։ Եվ դա որից է մեկ ասի, որ ազգային ժողովում 1.5 տարի եւ այդ 6 ամսվա ընթացքում, երբ որ իշխանությունը փոխվել էր, ինչպիսի մտնոլորտ հա դիրել։ Դա մեկը կարողանար նման մի մտնոլորտ պահել։ Դա մեկը կարողանար նման հանդուրժողականություն սերմանել։ Երբ որ 10 անգամ ընդդիմությունը վերցրեց ընդմիջում, 10 անգամ ամեն հարցը քննարկելուց, 10 անգամ ամբողջ ազգային ժողովի պատգամավորները գնացին հանգիստ ընդմիջման ու հետ եկան, մեկը չնդիմացավ։ Բայց դա հանդուրժողականություն չէ։ Կանոնակարգով սահմանված բան է, ճիշտ եք։ Ճիշտ եք, բայց առաջվա կանոնակարգները կային, չէ՞։ Բայց մարդիկ չէին հանդուրժում։ Դրա շուրջ լինում էր վեճեր, ընդհարումներ։ Բայց մարդիկ շատ էր փոխվել, չէ՞, այդ ամենը։ Եվ ի վերջո, նայեք, ինձ համար մարդկային արժեքով Սերգ Սարգսյանի կատարած քայլը, երբ որ ինքը հայտարարեց, որ եթե ժողովուրդը ընդունում է, որ ես սխալ եմ եղել, ես ժողովրդի մազը չեմ ուզենա ընկնի եւ ինքը հանձնեց իշխանությունը, դա չի կարող որևէ մի բանի հետ համեմատվել։ Այ մարդիկ հարց են տալիս Աշոտյան։ Պարոն Պաբլոյան, կներեք, էլի մի երկու հարց եմ մեկ տալ։ Ընդդիմության ժամանակ, երբ որ Նիկոլ Փաշինյանը ընդդիմություն էր բազմաթիվ, այսինքն հեղափոխության ամբիոնից էլ բազմաթիվ մեղադրանքներ էր հնչեցնում, կոռուպցիոն խնդիրների միլիարդներ ուտելու մասին։ Աշոտյան, հացը կտրել եմ, ի՞նչ անեմ։ Եվ այսօր ամովին զիջել եմ այսօր իմ հացը։ Միլիարդներ ուտելու մասին, խոսքը բազմաթիվ հանցագործությունների մասին, եւ այժմ այս քրեշի հետ կապված, այս վարդիքի գլխավոր ծառայողի յուրացման հետ կապված գործը ինչպես կմեկնաբանվի։ Նայեք, ես համաձայն եմ, երբ որ մենք խոսում ենք կոռուպցիայի դեմ պայքարի մասին։ Ես ուզում եմ ասեմ, որ ես միշտ համաձայն եմ եղել, որ բիզնեսը արդար լինի, որ պայմանները հավասար լինեն, մարդիկ ունենան լրիվ հավասար իրավունքներ, եւ եթե կա խախտում այս կամ այն գործառույթում, հարկավոր է հայտնաբերել եւ այդ խախտումը, ըստ ասած, պատասխանատու հրավիրել մեղավորներին։